մաղթել մեր կանանց առողջություն, երջանկություն, գեղեցկություն ունեք, մաղթել, այլ ավել, այո, մաղթել, որպեսզի մեր երկիրը լինի խաղաղ, մեր երկիրը լինի այնպիսին, որ մեր կանայք իրենց զգան ապահով, անվտանգ և երջանիկ մեր երկրում։ Մենք շնորհավորում ենք մեր կանանց միամսյակի սկիզբը։ Մենք ունենք այսօր հյուր, որին ես կողջունեմ ռուսերեն։ Мы приветствуем нашего дорогого гостя, уважаемого человека в Армении, не просто гостя, а гостя, который, можно сказать, имеет корни в Армении, имеет право считать Армению тоже своей родиной, потому что у Виталия Валентиновича прадед работал в Армении, если я не ошибаюсь, дед родился. Я правильно, да, сказал? Поэтому давайте поприветствуем депутата Государственной Думы Российской Федерации, заместителя председателя Комитета Государственной Думы по делам семьи, женщин и детей Виталия Милонова, который нашел возможность прийти на наш форум и выступить на нашем форуме. Поприветствуем. Ես ուզում եմ ողջույնս ուղղել պարոն Չարչյանին, ազգային ժողովի պատգամավորին, որը մեր խորհրդի անդամն է, հիմնադիր անդամն է, և անօրինական կերպով նրան զրկել են ազատությունից, և միայն նրա համար, որ նա ունի ընդդիմադիր հայացքներ, այս հրաշալի մարդում, մեծատարով բժիշկին, զրկել էին ազատությունից, և դուք հիշում եք, որ մեր շարժումը երկու անգամ պահանջեց, ձայն բարձրացրեց, որպեսզի ուրեմն այդ անարդարությունը, այդ հակաօրինական գործողությունը կանխվի, բայց ուրեմն հասցրեցին վնաս հասցնել նաև առողջությանը, փառք Աստծո, որ առաջին միջոցառումն է, որ արդեն մենք միասին ենք հիմնադիր համագումարից հետո, և բերեք ողջունենք մեր հարգելի Արմեն Չարչյանին։ Հարգելի մասնակիցներ, անցնում ենք մեր միջոցառման աշխատանքներին, մեր շարժումը, մեր միասնական ձեր հետ շարժումը այս օրերին, իհարկե մենք շատ անհանգստացած ենք, և պատահական չի, որ մենք և այս տոնական մթնոլորդը պետք է իհարկե պահենք մեր կանանց միամսյակ հետ կապված, բայց միաժամանակ այդ տոնական մթնոլորդը վատթարացված է և վտանգված է բոլոր այն իրողություններով, որոնք կատարվում են թե մեր տարածաշրջանում, դու գիտեք Ադրբեջանը կրկին սկսեց իր նացիստական դրսևորումները Հայաստանի սահմաններում, Արցախի Հանրապետության սահմաններում, այս օրերին, այս րոպեներին կրակոցներ են ընթանում և ռմբակոծվում են մեր գյուղերը և մեր սահմանները, և մենք պետք է խնդրենք Աստծուց, որ մեր զինվորները լինեն պինդ, հաղթական և անփորձանք, և թշնամուն, օկուպանտին ետ մղեն։ Մենք տեսնում ենք, որ նացիզմ կա Ուկրաինայում, և այդ նացիզմը դրսևորվեց Ղրիմի Հանրապետության դեմ։ Դուք գիտեք, որ ես Ղրիմի բարեկամների ակումբի նախագահն եմ, և ես տեսել եմ, որ այդ ջուրը, որ զրկել են, թե այդ ջրից, որ զրկված Ղրիմը, ինչպես էր չորանում, ինչպես էին դաշտերը չորանում, ինչպես մարդիկ էին տանջվում, և փորձում էին ջրով ստիպել, եթե չէին կարող ուժով, ստիպում էին ջրի ուրեմն բացակայությամբ, մենք դա տեսել ենք նաև մեր մաշկի վրա, և մենք չենք կարող լռել այդ անարդարության պարագայում։ Եվ մեր ֆորումը այդ նացիզմը պետք է դատապարտի, դա կլինի թուրքական նացիզմ, դա կլինի ուկրաինական, ադրբեջանական, թե որևէ մեկ այլ նացիզմ, մենք իհարկե դրան պետք է, այդ նացիզմը պետք է դատապարտվի, որտեղ նացիզմն է աշխարհում դժբախտությունների և հատկապես հայ ժողովրդի դժբախտությունների աղբյուրը, և թուրքական նացիզմը 15 թվականին կազմակերպեց այն ցեղասպանությունը, որ մինչ օրս աշխարհը, որը որ թվում է, թե այսպես ուրեմն արդար է և ազնիվ է, այդ աշխարհը այդպես էլ այդ նացիզմը չդատապարտեց։ Ես նաև պետք է նշեմ, որ մեր ֆորումը երկրորդ ուղղություն ունի, որ շատ կարևոր, դա ազգային ավանդական արժեքներն են։ Ազգային ավանդական արժեքներն են, որ մեր ազգը
հազարամյակներ պահպանել է եւ այդ ազգային արժեքները այսօր փորձում են ճնշել։ Այսօր չէ, այսինքն վերջին 30 տարիներին ինչ սովետական միությունը քայքայվեց, այստեղ լցվեցին տարբեր տեսակի ագենտներ, լցվեցին տարբեր տեսակի ուրեմն աղանդներ, լցվեցին տարբեր տեսակի ուրեմն մարդիկ, ովքեր հերու են քրիստոնեական բարքերից, եւ այդ ամենը ուրեմն շատ վտանգում է մեր ներկան, մեր երեխաների ապագան։ Եվ ազգային համակարգը, ազգային ավանդական ընտանիքը, մեր ազգային եկեղեցին, մեր ազգային ավանդույթները, մեր բարոյականությունը մենք պետք է պահպանենք, մենք պետք է ամրապնդենք, եւ սա ես իմ կարծիքն է, եւ սա այն կարծիքն է, որը մենք հնչեցրել ենք 1 տարի առաջ մեր հիմնադիր համագումարում։ Եվ այդ երկրորդ ուղությունն է, որ շատ կարևոր է մեր բոլորիս համար, շատ կարևոր է, որ մեր կանայք, իսկ կինը դա օջախի պահապանն է, հա, ինչպես Ռաֆիներ ասում, կինն է, որ դա սիրակում է երեխաներին, եւ կինն է, որ տալու է մեր ապագա սերնդի այն բարոյական կոդը, որով մենք ունենալու ենք այդ ապագա սերունդը։ Կինն է, որը որ մայրը, կինը, որը որ հիմնականում մանկավարժներն են կանայք, հիմնականում լրագրողներն են կանայք, այսինքն մարդիկ, ովքեր փոխանցում են կոդը, կոդը երեխան ստանում է տանը, մշակույթի գործիչները, գրողները, կանայք, ովքեր ձևավորում են ազգի ապագան, եւ այսօր ձեզանից կանայք մաղ շնորհակալ ենք, որ դուք այդպիսին եք, որ դուք այս շարժման այն այսպես ասած աղն եք, հիմքն եք, որ դուք մեր շարժման բարոյական կերպարն եք, եւ մենք շնորհակալ լինելով ձեզանից նաեւ մաղթում ենք, որպեսզի դուք կարողանաք այդ ծանր բեռը կարողանաք պահպանել, տանել ձեր փխրուն ուսերի վրա եւ հասցնել մեր ազգային ապագա, երջանիկ ապագայի, որի մասին մենք երազում ենք։